ՀՄՆ-ի կողմից կորոնավիրուսի դեմ պատվաստանյութին նվիրատվության 25 միլիոն չափաբաժնի 3/4-ը իրականացվելու է COVAX ծրագրի ներքո։ 6 միլիոն չափաբաժին էլ հատկացվելու է այլ երկրների այս ծրագրից դուրս։ Այդ երկրների ցանկում են հարևան պետությունները, դաշնակից երկրները և վիրուսից մեծապես տուժածները։ Մինչև հունիսի վերջ ՀՄՆ-ն պատրաստվում է առաքել 80 միլիոն չափաբաժին։ Ինչպես Սպիտակ տան կորոնավիրուսի դեմ պայքարը համակարգելու աշխատանքները ղեկավարող Ջեֆ Զինցն է ասում, սա 5 անգամ գերազանցում է որևէ այլ երկրի կողմից իրականացվող նվիրատվության չափը։ Սակայն չնայած այդ 80 միլիոն չափաբաժնի կարևոր դերին, փորձագետներն ասում են, որ աշխարհը դեռևս ունի միլիարդավոր չափաբաժինների կարիք, որպեսզի հնարավոր լինի վերահսկել համավարակը։ Եթե ՀՄՆ-ում այսօր պատվաստմանը ենթարկվել բնակչության կեսից ավելին, ապա այլ երկրներում այդ թիվը նկատելիորեն պակաս է։ Առողջապահության համաշխարհային կազմակերպության ղեկավար Թեդրոս Գեբրեյեսուսի խոսքերով, աշխարհում ձեռքբերված 1 միլիարդ 800 միլիոն չափաբաժնից միայն 0.4%-ն է հասուդարձել ցածր եկամուտ ունեցող երկրներին։ Սա անընդունելի է էթիկապես, համաճարակաբանորեն և տնտեսապես, ասել է նա։ Փորձագետները ասում են, որ հարուստ պետությունները պիտի շտապեն ոչ միայն առաքումներով, այլ նաև պիտի աջակցեն կառուցելու համար պատվաստանյութ արտադրող ընկերություններ աշխարհի բոլոր հատվածներում։ Արամ Վանեցյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։